Ձեր անունը, Նարեկ, ազգանունը, Մարգարյան, ձեր տարիքը, 41, ծննդավայրը, Երևան, բնակության վայրը, Երևան, ամուսնական կարգավիճակը, ամուսնացած, զավակներ ունեք, մի հատ։ Ձեր մասնագիտությունը։ Օ, հիմա այնքան փոխվել է։ Եթե գնանք դիպլոմից լրիվ ուրիշ բաներ է, գնաց փաստացի սցենարիստ։ Փաստացի սցենարիստ, շատ ճիշտ։ Ձեր հոբին։ Շատ է։ Բազմաթիվ են, չէ՞։ Հա։ Վազք, կոմիքսներ, ֆիլմեր, Եգիպտոս։ Չգիտեմ, շատ խառն են իմ հոբիները, հա։ Եգիպտոսը շատ դուրս է։ Եգիպտոսը ինչ հաճախականության հոբի է։ Ինքը փոքր ժամանակվանից է գալիս ու հետաքրքիր փուլերով է անցնում էլի, սկզբից այդ միստիկ ամեն ինչն է քեզ գրավում իր շուրջ, հետո սկսում ես այդպես պատմությունը բանել, հետո սկսում ես հասկանալ, որ այդ ոչ մի բանը միստիկ չէր, այլ ուղղակի մարդիկ այդ աստիճան զարգացած են եղել ժամանակին, հետո ինչ որ պահի գնում ես, այդ ամեն ինչը քո աչքերով ես տեսնում։ Այո, այլ տպավորություններ են, այլ զգացողություններ են, չէ՞։ Եվ բլիցի վերջին հարցը՝ ձեր ամենամեծ երազանքը։ Հոլիվուդյան ֆիլմ գրել եւ արտադրել։ Կեցեք, հաջողություն եմ ցանկանում եւ սրտատրոփ սպասում եմ, որ իրականանա։